Կարագի բաղադրությունը 100 գրամի, ընդհանուր ճարպերը 82 գրամ, սպիտակուց գրեթե 0, ածխաջուր գրեթե 0, ջուր 16 գրամ, կալորիականությունը մոտ 720 կիլոկալորիա։ Կարագը մաքուր էներգիա է, առանց ածխաջրերի, ճարպաթթուների կազմը հագեցված ճարպերի 51%-ը, տալիս է կայուն էներգիա, հորմոնների արտադրության, ուղեղի աշխատանքի, մոնոհագեցած ճարպերը 21-ից 25%, լավ ճարպերը սրտի համար նույն է, ինչ ձիթապտուղում։ Կարճ շղթայով ճարպաթթուներ, բուտիրատ, կա միայն կենդանիների կարագում։ Նորմալացնում է մարսողությունը, նվազեցնում է բորբոքումը, օգնում է աղիների առողջացմանը։ Բուտիրատը հատկապես արժեքավոր է կառնիվորում, դա ստացվում է հենց կարագից։ Կարագը շատ հարուստ է ճարպալույծ վիտամիններով, վիտամին A, D, E, K2։ Կարագը բնական աղբյուր է K2 վիտամինի, որը քչերի մոտ է լինում։ Չափերով քիչ հանքանյութեր կան՝ կալցիում, ֆոսֆոր, կալիում, նատրիում։ Կարագի առանձնահատկությունը չի բարձրացնում ինսուլինը, տալիս է կայուն էներգիա, օգնում է լյարդի աշխատանքին, պաշտպանում է հորմոնային համակարգը։